Զանգեզուր TV եթերում լուրել լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Միջպետական M2 Մայրուղու կատարի կոչվող ճանապարհահատվածը վերանորոգվում է, աշխատանքի մեկնարկը տրվել է, հատկացվել է 590 միլիոն դրամ, կապալառուները 3-ն են, կորիսի և կապանի ճանշինները և ապարաշ ՍՊԸ-ն, մանրամասնում է Անուշ Միրզոյանը։ Ոչ միայն տեսնում ենք, այլև մեր սեփական մարմնի վրա զգում ենք, ինչ խորթուբորթ է մարզկենտրոնից Գորիս տանող ճանապարհը։ Վարորդ Կարլենն էլ արդեն 3 տարի է այս ճանապարհներին նոր զբաղմունք է գտել, Բեռնատարի ակն է հերթական անգամ փոխում։ Մենակ բագրիչքեն չի, ավտոյի ամենան, ինչն էլ ջարդում ենք լրիվ։ Վատ ճանապարհից Կարլենն է դժգո, այդ նույն ճանապարհի գերբեռնվածությունից Կապանի ՉՇՇ-ի գլխավոր ճարտարագետը։ Ամենակարևոր հանգամանքը պետք է մեքենաների ծանրաբեռնվածությունը այդքան շատ չլինի։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հիմնականում մեր տեղական մեքենաներն են ծանրաբեռնված երթևեկ։ Ինչևէ, վարորդին տեղեկացրինք, որ միջպետական M2 Մայրուղու 277-77 կիլոմետր հատվածը վերանորոգվում է։ Շուտ ցարգեն, ոչ թե հիմա։ Շուտ վանից մենք 3 տարի է մենք գնում գալիս ենք, մի հատ նորմալ ճանապարհ չկա դա։ Գլխավոր կապալառուն Ոսմար ՍՊԸ-ն է, ընկերության ինժեներ Ներսես Սասարյանին հարցրինք, ինչու ուշացավ աշխատանքի մեկնարկը։ Չի ուշացել, չի ուշացել։ Ի պլանով ամեն աշխատանք իր պլանով գնում է։ Ուշացում չկա, ամեն բան նորմալ է, դեռ խսկիչն է արձանագրում։ Աշխատանքները սկսվել են նորմալ, տեմպը բավարար, կատարվում են նախապատրաստական աշխատանքները, հողային պաստառի աշխատանքները, կողնակների մաքրման աշխատանքները, որպեսզի ապահովեն ճանապարհի ջրահեռացումը։ Ինժեներ Ներսես Սասարյանը պատմում է կոնկրետ աշխատանքի մասին։ Գոյություն ունեցող ճանապարհային ծածկը հզոր ռեսալինգ մեքենայով աղացվում է ցեմենտի խառնուրդի հետ միասին։ Մեկ քառակուսուն մոտ 16 կիլոգրամ ցեմենտի հաշվով։ Փռվում է այդ խտանյութը, խտացվում է, նոր հիմքածառայում տա, նոր դրա վրա 2 շերտ, 6 և 4 ասֆալտբետոնի ծածկը տեղադրում։ Արդյոք այս տարբերակը կարդարացնի իրեն։ Ունենք այդ փորձը մեզ ստեղ, օրինակ Գորիսից մինչև Տաթևի խաչմերուկը արված է ուղիղ 3 տարի առաջ, ու բավականին լավ դիմանում է։ Նշենք, որ երրորդ կապալառուն ապարաշ ՍՊԸ-ն է, ինչպես բանախոսներն են ասում, ասֆալտապատ ճանապարհը կծառայի 12 տարի, գործը կավարտեն տարեվերջին, նախարարությունը հատկացրել է 590 միլիոն դրամ։ Այսուհետ Բուհերի մագիստրատուրայի, ասպիրանտուրայի և օրդինատուրայի աշխատող ուսանողների մի մասի եկամտահարկը կծառայի ուսման վճարի փոխհատուցման։ Վերջերս Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունը հրապարակեց մասնագիտությունների ցանկը, որը դժգոհությունների առիթ տվեց ոլորտի մասնագետներին, ուսանողներին։ Փորձագետների հետ զրուցել է Նարեկ Խաչատրյանը։ Կառավարությունը վերջերս հաստատեց բուհական այն մասնագիտությունների ցանկը, որի սովորողների ուսման վարձը կփոխհատուցվի զուգահեռ աշխատանքի ընթացքում գանձված եկամտահարկով։ Գումարների վերադարձ կլինի հումանիտար, արվեստի, արտադրական և մի շարք այլ մասնագիտությունների դեպքում, որոնք շուկայում նվազ պահանջարկ ունեն։ Հենց դա է պատճառը, որ շատ թե քիչ պահանջված մի շարք մասնագիտություններ այդ ցանկում ներառված չեն ու դժգոհության առիթ են տվել։ Այն մասնագիտությունների ցանկը, որ հաստատեց կառավարությունը, կազմված էր առանց որևէ տրամաբանության, առանց որևէ սկզբունքի, կամ գուցե ինչ-որ սկզբունք կար, որը դժվար է գլխի ընկնել։ Նախագծի վերաբերյալ կրթության փորձագետի կարծիքը ընդհանուր առմամբ դրական է. աշխատող ուսանողների եկամտահարկը մուտք կգործի ոչ թե պետական բյուջե, այլ կծառայի ուսմանը։ Յուրաքանչյուր որոշում կայացնելուց արժի, որ որոշում կայացնողը հաշվի առնի հասարակական կարծիքը, քննարկումներ կազմակերպեն, մասնագետներին հարցնեն, հենց շահառուներին հարցնեն, որոնք օգտվելու են այդ որոշումից, մասնավորապես ուսանողների,
aspirantnerin, magistrosnerin. Եղել է այդպիսի բան, ես դերակ չեմ, ամենայն հավանականությամբ չի եղել, և դրա համար ստացվել է թերի իսած բղած որոշում։ Բանախոսը նկատում է, որ պետք է խրախուսվեն այն մասնագիտությունները, որոնք առաջնահերթ են տնտեսության համար։ Առաջին անգամ չէ, որ ոչինչ հաշվի չի առնվել։ Ինչու է ցանկում չկա այս պատմությունը, կամ նման առարկաներ, բանասիրություն եւ այլն, այնպիսի առարկաներ, որոնց ընտրությունը խրախուսելի կլներ։ Մյուս կողմից կան այնպիսի առարկաներ, որոնք ստեմի մեջ են մտնում, այսինքն այն ուղղություններն են, որ ներառում է իր մեջ մաթեմատիկան, ճշգրիտ բնական գիտությունները եւ տեղեկատվական տեխնոլոգիաները, ինժիներիա, ճարտարագիտությունը, բայց էլի թերի է ցանկը։ Սա որոշ խնդիրներ լուծում է, մի շարք խնդիրներ թողում է բաց և առաջացնում է ուրիշ խնդիրներ, որոնց հետ մենք չենք շփվել, մասնավորապես այդ մրցակցության խնդիրներն է առաջացնում, մարդկանց մոտ հարցեր է առաջանում, թե ինչի սա և ոչ թե նա։ Եվ արդյոք վաղը մյուս օրը սա, եթե ես ընտրեմ, չի փոխվի եւ այլն։ Ցանկում հայագիտական մասնագիտությունները ընդգրկված չեն։ Գրականագետի խոսքով ընտրության դրամաբանությունը հասկանալի չէ։ Ես կարծեցի հիմնավորումը նախարարության տված, որ հաշվեն առել աշխատաշուկայում առկա ինչ-որ բացերը կամ տեղերը եւ այլն, եւ դրա ըստ այդմ են կազմել այդ ցուցակը, ուղարկել են գերատեսչությունների և այդպես համատեղ ցուցակ են կազմել։ Ինձ այդ հիմնավորումը շատ անհամոզիչ թվաց, որովհետև օրինակ ես երբեք չեմ տեսել, որ ինչ որ այդտեղ արվեստագետի ծափուր տեղ լինի կամ սոցիոլոգիայի գիտությունների թեկնածու պահանջվի։ Սա անձնական համակրությունների ու հակակրությունների հիման վրա է կազմվել այս ցանկը։ Նախարարությունը ինչ որ մարդիկ այս ցանկով իրենց անձնական հարաբերություններին են տուրք տվել, ինչն են սիրում, ինչը չեն սիրում եւ այլն, ինչը սարսափելի է պետության համար։ Նախագծով կանոնակարգվում է բուհ աշխատաշուկա կապը։ Ըստ գրականագետի ծրագիրը ոչ մի երաշխիք չի տալիս, որ բուհական կրթությունը ինչ որ չափով կբարելավվի։ Աշխատանքին զուգահեռ հնարավոր չէ նորմալ կրթություն ստանալ։ Մենք այսօր չունենք արևմտահայերենի ուսուցիչներ։ Եվ ես առաջին անգամ ցուցակը բացում եմ, ինձ թվում էր, որ այնտեղ ես հերապոխական ինչ-որ բաներ կտեսնեմ և ակնկալում էի, որ կգմսն գիտակցումա, որ արևմտահայերենը մեռնող լեզուների թվին է պատկանում, մենք ունենք հսկայական սփյուռք, որը ունի արևմտահայերեն ուսուցիչների կարիք, և այդ ցանկում տեսնելու եմ արևմտահայերենը, բայց ցավոք դա չտեսա։ Պետությունը պետք է ոչ թե շուկայի թելադրածն անի, այլ այն, ինչ իրեն է պետք։ Գրականագետը հուսով է, որ հետագայում ցանկում կընդգրկվեն հայագիտական առարկաները։ Խորհրդանի պատգամավորներ կան, որոնք բանասիրական են ավարտել, իրենց հայագետ են համարում, պատմական են ավարտել եւ այլն։ Ես ճիշտ ասած ավշում թե այդ մարդիկ ինչպես ցայն չեն հանել, երևի չեն խորացել այս ցուցակի մեջ, զարմանալի է, թե ինչպես ասենք բանասիրականի ղեկավարությունը, դեկանը, չգիտեմ, ամբնի վարիշները եւ այլն ձայն չեն հանում, ըստ երևույթի վախենում են այսպես իշխանության հետ առաջարկումից, բայց վաղ թե ուշ այս խնդիրը պետք է բարձրանա, վաղ թե ուշ ԿԳՄՍ Պաշտոնյանները պետք է հասկանան, որ կմահագիկով պետք է առաջնորդեմ։ Մասնագետների խոսքով մինչև նոր ուսումնական տարվա սկիզբը դեռ ժամանակ կա որոշման մեջ փոփոխություններ մտցնելու համար։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, հունիսի 25-ին ժամը 11-ի դրությամբ հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը հասել է 22488-ի, որից 11335-ը առողջացած, 397-ը մահվան ելքով։ Փաստացի բուժում է ստանում 10625 պացիենտ։ Ընդհանուր առմամբ իրականացվել է 102736 թեստավորում։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը ավելացել է 771-ով, ինչը ռեկորդային էր։ Առողջացածների թիվը 538-ով։ Մահվան դեպքերի վերաբերյալ առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ 11 հիվանդներն էլ ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ 1 օրը արձանագրվել է մահվան ևս 1 դեպք, երբ հիվանդը ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի թիվը հանրապետությունում հասել է 131-ի։ Ծանր վիճակում գտնվում է 502 պացիենտ, ծայրահեղ ծանր 113, 40 հոգու միացված է արհեստական շնչառական սարք։ Հանրապետական մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։
Երիտասարդների շրջանում կորոնավիրուսի տարածվածության տեմպը չի աճում։ Ինչքան տարիքը նվազում է, այնքան նվազում է տարածվածության տեմպի աճը։ Արսեն Թորոսյան։ Հաջորդ խորհրդարանում տեղ են ունենալու միայն հեղափոխության արժեքները պաշտպանող ուժեր։ Նիկոլ Փաշինյան։ Կառավարությունը հաստատեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 22-րդ միջոցառումը։ Շահառուներին կտրվի 68,000 դրամ միանվակ օգնություն։ 2019 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունվեց 74 կողմ 9 դեմ 0 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ։ Ընդունվեցին նաև գույքահարկի բարձրացման նախագիծը եւ քննարկված մի շարք այլ նախագծեր։ Չկա ոլորտ տնտեսության մեջ, որտեղ տեղի է ունեցել էական ռեֆորմ։ Ծախսերի աճի հաշվին կատարվում են նախկիների ժառանգած ծրագրեր, երբեմն ավելի դանդաղ։ Մանեթ Հանդիլյան։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խումբը հետ է վերցրել Սահմանադրական դատարանին ներկայացված դիմումները։ Պատճառը՝ ազգային ժողովի Իմքայլը խմբակցության կողմից սահմանադրությունում փոփոխություններ կատարելու փաթեթի ընդունումն է։ Հաստատվեց ծանր հանցագործությունների դեպքում ԴՆԹ-ի արդյունքները ոստիկանությանը տրամադրելու կարգը։ Բարգավաճ Հայաստան, Հայրենիք կուսակցությունների նախագահները եւ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության Հայաստանի Գերագույն մարմնի ներկայացուցիչը հանդիպել են, քննարկվել են երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակը, սահմանադրական կարգի վերականգնման ուղիները, կստեղծվի աշխատանքային խումբ։ Վերաքնիչ քրեական դատարանը Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումն ընտրելու մասին առաջին Ատյանի դատարանի որոշումը թողել է անփոփոխ քնչական կոմիտե։ Միջազգային լրահոսից. Ռուսաստանում հունիսի 25-ից քաղաքացիները կկարողանան քվյարկել սահմանադրական փոփոխություններ կատարելու համար։ Մոսկվայի և Նիժնի Նովգորոդի բնակիչների համար արդեն հասանելի է նաև էլեկտրոնային հեռավար քվյարկության համակարգը, հետևելով կենտրոնական ընտրական հանձնաժողովի օրացուցային ծրագրերին։ Չնայած հանրաքվեն նշանակված է հուլիսի 1-ին, բայց քաղաքացիները հնարավորություն ունեն քվյարկությունը կատարել հունիսի 25-ից։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը չի հաղթահարում կորոնավիրուսի համավարակի հետևանքով առաջացած ճգնաժամը եւ ժամանակին ականջալուր չի եղել փորձագետներին նախազգուշացումներին Ջոն Բոլթոն։ Ֆրանսիան անհրաժեշտ է համարում, որպեսզի Եվրամիությունում որքան հնարավոր է շուտ տեղի ունենան քննարկումներ Թուրքիայի հետ հարաբերությունների հեռանկարների շուրջ։ Եթե կորոնավիրուսի տարածումը Ադրբեջանում շարունակվի նույն տեմպերով, երկրի առողջապահական համակարգը կարող է պարզապես չդիմանալ։ Իլհամ Ալիև։ Ալեքսանդր Լուկաշենկոն պնդում է, որ օտար ուժերը փորձում են ազդել օգոստոսին կայանալիք նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքի վրա։ Ըստ նախագահի, հիմնական շեշտը դրվում է իր եւ իր ընտանիքի մասին կեղծ լուրեր տարածելու վրա։ Թուրքիան նպատակ ունի Լիբիայի բոլոր հիմնական ռազմաբազաների նկատմամբ հսկողություն սահմանել։ Եթե Անկարան դիպչի Ջուֆրա ավիաբազային, Եգիպտոսը իր զորքերը կմցնի Լիբիա։ Եգիպտոսի զինված ուժերի գեներալ-մայոր Մոհամեդ Քաշքուշ։ Մարզականորություններ։ Հայաստանի եւ Ալբանիայի ֆուտբոլի ֆեդերացիաների միջև ձեռք է բերվել համաձայնություն, ըստ որի երկու թիմերի միջև տեղի կունենա ընկերական հանդիպում։ Հանդիպումը կկայանա հոկտեմբերի 7-ին Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում։ Մինչ այս թիմերը հանդիպում են անցկացրել 5 անգամ։ 1 անգամ հաղթել է Հայաստանի թիմը, 1 անգամ խաղն ավարտվել է ոչ-ոքի, 3 անգամ հաղթել է Ալբանիայի ընտրանին։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Իտալիայի առաջնության 27-րդ տուրում Ռոման ընդունեց Սամպդորիային։ Պաուլո Ֆոնսեկայի գլխավորած թիմը հաղթանակ տարավ 2-1 հաշվով։ Հենրիխ Մխիթարյանը մասնակցեց խաղին։ Անգլիայի Պրեմիեր լիգայի 31-րդ տուրում փոխ-չեմպիոն Լիվերպուլը ընդունեց Կրիստալ Փելեսին։ Յուրգեն Կլոպի գլխավորած թիմը հաղթանակ տարավ խոշոր 4-0 հաշվով եւ արդեն այս տուրում կարող է ճանաչվել չեմպիոն։ Կատալոնական Բարսելոնան եւ Թուրինի Յուվենտուսը համաձայնության են եկել ֆուտբոլիստների փոխանակություն իրականացնելու շուրջ։ Իսպանիայի չեմպիոնի բրազիլացի կիսապաշտպան Արթուր Ռամոսը կտեղափոխվի Յուվենտուս, իսկ բոսնիացի կիսապաշտպան Միրալեմ Պյանիչը կտեղափոխվի Բարսելոնա։
Եվ արդյոմ առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հունիսի 26-ին հիմնականում հյուսիսային շրջաններում, 27-ից 28-ին շրջաների զգալի մասում սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամու ուժգնացում։ Հունիսի 29-ից 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 27-ից 3-ը կնվազի 6-ից 8 աստիճանով։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամներ։ Մի մոռացեք դիմակ կրել և եղեք առողջ։